ուզում ես ասես դու ինձանից զզվում ես։ Հա։ Հա դե իհարկե կզզվես։ Այն պարագայում երբ որ քո համար գժվող կա։ Ես իմ տան մեջ ինձ ավելորդ եմ զգում։ Ուֆ, սկսեց հարս ու սկեսուր մենամարտը։ Չի հասկացա մի րոպե ուր եք գնում։ Դուք չեք կարող ներս գնալ, արսենը տեղում չի։ Մենք խոզարկման հրաման ունենք։ Ես քեզ ազատում եմ թե իմ թե երեխայի հանդեպ բոլոր պարտավորություններից, դու կարող ես հանգիստ լինել, ես իմ երեխային կպահեմ։ Այսինքն ես ամեն ինչ արել ես, որ Նարեկի հետ չլինի, սեր չկար։ Մամ Արսենին կալանավորել են։ Ինչ։ Ու ես քեզ կօգնեմ։ Ես կդառնամ Նարեկի ընկերուհին։ Շփտիլի, Արսենին են ձերբակալել։ Արսենին են ձեր։ Ինչ ես խոսում։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան